Այն տարածքը արդեն 9 տարի էր աշխատել էր, հաճախորդները սովորել էին, մենք սովորել էինք այդ տարածքին։ Հիմնական խնդիրը այն էր, որ ուզում ենք էլի այնտեղ լինել։ Գիտակցում ենք նոր տարածքում տոնավաճառ բացել այդքան հեշտ չի լինի, ռիսկեր կան, դա հաղթահարել էր պետք, բայց ասեմ, որ մեր մոտ դա արդեն մասամբ ստացվել է, արդեն երկրորդ շաբաթն է, բավական ժողովրդի հոսքը ավելացել է գնորդների։ Այն խնդիրները, որ այնտեղ առաջացան, չեմ ուզում սենց հետ-հետամ դրան, բայց հույս ունենք գոնե ստեղ այդ խնդիրները էլ չի լինի, տարածքը կլինի երկարաժամկետ, ոչ թե ստեղ էլ վաղը կորոշեն ինչ-որ մի հատ ուրիշ բան սարքեն։ Հիմնական խնդիրը մեր դա է, տարածքը լինի այդ հուշագիրը, կապվի, լինի երկարաժամկետ, ոչ թե մի սեզոնի համար, որ ասենք սեզոնի վերջում ստեղ ուրիշ բան չորոշեն սարքեն։ Մեզ խոստացել են, որ այդ իրանք համաձայնվել են կենտրոնի թաղապետի հետ, հանդիպում եղել է, ինքը առաջարկել է այս տարածքը, մենք եկանք խորհրդող, ձևավորված խորհրդող տոնավաճառի, եկանք ուսումնասիրեցինք, մեր համաձայնությունը տվեցինք, բայց ասեցինք, որ սենց խնդիրներ կա, այս ամեն ինչը պետք է հաղթահարենք, ուղղակի դուք էլ պետք է մի տարով չէ կամ մի սեզոնով չէ, դա լինի երկարաժամկետ, որ այս խնդրին չգանք էլի բախվենք, համաձայնություն տվել են։ Իսկ այն ընթացքում, որ խնդիրներ էին առաջացել տեղի հետ կապված, ձեր ապրանքը, ձեր գործունեությունը շատ է դժվարացրել։ Բավականին, բավականին, որովհետև ես նախկինում մի քանի անգամ նշել էի, կան ապրանքներ, որոնք մեծածախում չի վաճառվում, իսկ այս տոնավաճառի միջոցով այդ հաճախորդը ձևավորվել էր, որպիսի դա առներ։ Բավականին եղավ, այս ուշա երկու ամիս ուշացավ, բավականին վնասներ էլ եղավ։ Ամենակարևորը սպառումն է, ես ուշադրում եմ, չեմ ասում վաճառեմ, իմացար, գալիս են, ասում է 50 դրամով դուր, ախա 50 դրամի սեղ չի սա, իմացար, այս մոմենտն է։ Նախկինում դուք աշխատում էիք Կասյանի շուկայում, այո։ Կասյանում այնտեղ ավելի երուզերը շատ էր, շարժը շատ էր, առետուրը շատ լավ էր, ավելի շատ լավ էր, հիմա չգիտեմ, այս առաջի երկրորդ օրերն է, տեսնենք ոնց կլինի այդտեղ ժողովրդի գնալը, առևտուրը, իմացար, հələ եւ շատ մարդիկ ռեկլամ բան ինչ-որ ասենք գոված բան անեն, իմանան, որ արդեն շուկան բացվել այդտեղ, այսպես բաներ, դե սկիզբն ասենք հետո ցույց կտա ոնց կլինի, ամենան դեպս չէին բացի, ուշ բացին, մինչև ժողովրդը մի քիչ բողոքեցին, ասին շուկա, շուկա, վերջ վերջին ստեղ, հետո ցույց կտա, ամենան դեպս էլը գոհենք, որ բացել են, ճիշտ է, ասում եմ ավելի ուշ, քան երբեք, ամենան դեպս բացել են, մենք շնորհակալ ենք, եթե սա շարունակվի, գոնե գյուղացին իրանց բերքը հանգիստ կան վաճառեն, ժողովրդը գոհ կլինեն, իմացար, իսկ առող ծախողը ծախումը, խոսքես պամիդորը 300 դրամ, 200 ես ծախում, 50 դրամ, մի քիչ ասում եմ էժանտու, էժան եմ տալիս, մի հատ էլ ավել եմ դնում, իմացար, պիտի հարմարվենք, ապրանքը, որ իրոք այդ գինը արժե։ Թե երրորդ անգամ է գալիս եմ, երրորդ կիրակին է։ Եվ գոհ եք ապրանքներից ընդհանուր առմամբ։ Դե լա, անցած շաբաթները ոնց որ էժան էր, հիմա այսօր ոնց որ թանկ է, ես ինձ առաջի շաբաթից եկել եմ, էլ է, այն անգամներ էժան էր, բայց հիմա ոնց որ մի քիչ թանկացրել են։